Բարելույս։ Այսօր նոյեմբերի 28-ին ժամը 18:30-ին Հենրիկ Մալյանի անվան թատրոնում բանախոսությամբ հանդես կգա պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Փիլիպոսյանը, որը կներկայացնի ժայռում փրկվող և ժայռից վերացնվող հերոսի մասին հայկական հնագույն ավանդազրույցները, ժայռը որպես մահվան և վերացննդի սրբազան տարածքի ընկալումը։ Բացի այս, բանախոսը նաև կխոսի բրոնզի և երկաթեի դարաշրջանում, հայկական լեռնաշխարհի քարակերտ շինությունների, սոցիալական, տնտեսական և տիսական նշանակությունների մասին։ Իսկ այս մասին տեսանյութը դիտեք ավելի ուշ Civilnet-ի եթերում։ Հայաստան համահայկական հիմնադրամը այսօր նոյեմբերի 28-ին կանցկացնի իր 16-րդ հեռուստամարաթոնը։ Հավաքագրված գումարները կուղվեն Վարդենիսից Մարտակերտ ավտոճանապարհի կառուցմանը, որը կմիացնի Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի հյուսիսային շրջանները։ Ավտոճանապարհը կապող օղակ կհանդիսանա քաղաքների և գյուղերի միջև և կնպաստի շրջանների սոցիալ և տնտեսական զարգացմանը։ Թեև մենք մարզանքի օգուտների մասին շատ ենք լսել, սակայն նոր հետազոտությունը ցույց է տվել, որ աերոբիկան կարող է երկարաժամկետ ազդեցություն ունենալ ուղեղի առողջության և ուշ ծերացման վրա։ Ըստ գիտնականների, աերոբիկան բարելավում է տարեցների հիշողություն և ընդհանուր ճանաչողական առողջությունը։ Հետազոտությունը անց է կացվել Թեքսաս Դալասի համալսարանում, հետազոտվել են 57-ից 75 տարեկան 37 մասնակից։ Իսկ այժմ եղանակի տեսությունը։